Հայրենիք են թողա, որ հայրենիքի մասին խոսում ենք։ Հայրենիք շաղանա։ Մարդիկ անասուն կարում չեն պահեն, էնի չեն կարում, գյուղում ապրեն, ինչ ան, որ հողը տվել են, էս յանի մերոք են կանած, է յանի թուրքերը։ Մենք այդ հողը կարում չենք վարեք, մնաք նա ինչ անեք։ Ես դա խնածախից եմ, նա ես թողել եմ դուս եկե եկես։ Ընտանիքով։ Հա, բա ինչ, մինակ մնամ նա ինչ, ամանոր կրակում են էլի։ Ժամը արդեն գյուդում են ժողովուրդը, քում եմ կեմ եմ էլի տես չի վեր։ Ես դե ամսի երկու հետ երեք հետ քյում եմ էլի։ Հնարավոր չի դա ապագա լինի, որովհետև լրիվ դուս է եկա մի քանի թոշակ առում եմ մացա։ Դրա ապագան վերնա։ Պիտի փախչեք գնաք, սաղ տարակ Երևան տեսանք, վերջում հովատեր կանում։ Այնքան փախստականը եկալ է Ղարաբաղից հովատեր կանում, նույն բանն է էլի։ Քինալու են ամեն մարդ յուրան հետի մի փոր հաց ա ուտելու պրծավ էլի։ Ասել է խնածախ գալու եմ, չի եկել։ Չի ներկայացել, մի հետ կա որ իր աչքով տեսնա ինչ ձև են ապրում ժողովուրդ։ Էմ է, նե, դե ապրելի տեղ չի էլի, դրա համար է ոչ մին հետաքրքրում չի։ Չինի այդ մի սույնիկ այդ խնածախ գյուղն է չի, Խոզնավարը չի։ Իրանց ինչին ա փոխվում, իրանց փողերն ա հետաքրքրում, մնաց մարդկությանը հետի ոչ մի բան, լեպեն չկա։ Լրիվ հետ այդ գործին են էլի։ Որովհետև վերխում մարդ չկա, այդ է։ Տարբերությունը դա է։ Մարդ չկա։ Այնքան աշխարհազոր խի է հանել։ Աշխատավարձի դերդա սաղ դուս է եկա։ Դե դուս է եկա տենց ա էլի։ Լոխ դուս ենք եմ քյունում էլի։ Մինչև Ալիևը էս ճանապարհն էլ չի երևում։ Էս սրանից պիտի իրանց օգուտ չինի։ Պիտի սաղա մի կոպեկ ղարկեմ, ոչ որ էս Քաջարանի կոմբինատն էլ են տալու իրան։ Էսա կտեսնաս։ Մենք տի չէ, կռևը քյունում է, բայց դե միշտ է լինելու է, էլի։ Դուք միջանցքը նկատի ունեք։ Հա, բա ինչ։ Էդի որ տուան սեղ ով ապրելու, ոչ մեկ։ Սե ապրում են ինչ ան։ Շկի կրալու չենք այն Երևան։ Մերոնք ոչ մեկը չի կրալու կա Երևան։ Պիտի փախնեք հակ իրան։ Տարակ իրանաց վերջ տարիները։